Այն արկիսներ, ողջույն։ Սա կուսակցական պայքար չէ։ Ես այս շարժմանը միացել եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որը ունի արժանապատվության զգացում և որը ուզում է, որպեսզի մեր հայրենիքը լինի անվտանգ և կայուն և զարգացող։ Այս հրապարակում 2 տարի առաջ տեղի է ունեցել գողություն։ Նիկոլ Փաշինյանը գողացել է ձեր սպասելիքները, ձեր ակնկալիքները և ի վերջո ժողովրդի իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանը այս հրապարակը սարքել է հանցագործության վայր։ Մենք այժմ խնդիր ունենք հերացնելու հանցագործին հանցագործության վայրի կողքից գողոնը վերադարձնելու ժողովրդին և մեր երկիրը ազատելու թուրքական 5-րդ շարասյունից։ Ես հիմա կոչ եմ անում բոլորս ձեռքերը վեր և պայմանավորվում ենք այդ իրանց դավաճանական ես բաց ձեռքեր հանձնվելու նշանը, այլևս չենք անում, մեր բռունցքը, հայ ժողովրդի բռունցքը կբացվի միայն հետևյալ պայմաններում, երբ որ ունենանք հաղթանակ, երբ որ կարողանանք հերացնել Նիկոլ Փաշինյանին և ձևավորել նոր կառավարություն, բոլորս ինքներս մեզ ցույց կտանք վեր պարզած բութ նշանը։ Եվ 3-րդ անգամ մեր բռունցքը կբացվի բութով դեպի ներքև, երբ որ Նիկոլին ասենք ոչ, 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 ես հիմա մեր բոլոր քաղաքացիներին կոչ եմ անում, ժողովուրդ, ոտքի և բոլորս հավաքվում ենք Հանրապետության հրապարակում, որպեսզի ազգովի պարտադրենք թուրքական 5-րդ շարասյան հեռացումը Հայաստանից։ Հայաստանը պետք է ազատագրել Երևանից սկսած։ Նախ առաջարկում եմ մեր բոլորս բարձր ծափահարություններով ողջունենք հերոսական Սյունիքի ժողովրդին, որոնք վտարել են Նիկոլ Փաշինյանին Սյունիքից։ Նրանք քաջ Նժդեհի գործի շարունակողներն են, նրանք թուրքին շպրտեցին Սյունիքից, նրանք Նիկոլին շպրտեցին Սյունիքից։ Մենք էս էստաֆետը պետք է վերցնենք Երևանում։ Հիմա բոլորս միասին, ճիշտ է մեր գեղամը նոր կարգախոսել առաջարկեց, բայց կոդային բառը չմոռանանք, իմ հետևից 3 բառերով մեր բոլորի գործողությունները։ Հայաստան նարանց Նիկոլ, Հայաստան նարանց Նիկոլ, Հայաստան նարանց Նիկոլ, բոլորս հիմա էկրանների առաջ նստածներին եմ ասում, տաք շորերը հագած, երեխեքով, ընտանիքներով գալիս ենք Հանրապետության հրապարակ և պարտադրում ենք ժողովրդի իշխանությունը և վերադարձնում ենք ժողովրդին գողոնը։ Հանցագործը հայտնի է, Նիկոլ Փաշինյան, հանցագործության վայրը Հանրապետության հրապարակն է և պետք է այն մաքրել հանցագործության հետքերից։ Իրավիճակի տերը ժողովուրդն է և ուրեմն բոլորս միասին ևս մեկ անգամ Հայաստան նարանց Նիկոլ, Հայաստան նարանց Նիկոլ, Հայաստան նարանց Նիկոլ,
Ժորժան, դեր հանդիպելու ենք, հավաքվեք, բոլոր էկրանների առաջ նստած մարդկանց եմ ասում, եկեք դեր կանգնեք ձեր իշխանությանը, շնորհակալություն, սկսելու ենք և ավարտենք միջև, չքշենք թուրքական 5-րդ շարասյանը, բոլորս եւս մեկ անգամ բռուսկները վեր, ծափահարություններով ողջուններ բոլորիս, շնորհակալություն.